Սեպտեմբերի 21-ին, անկախության 21-րդ տարեդարձին, մենք հարցազրույց ենք վարում ազատության հրապարակից։ Զրուցում ենք ԼՂՀ արտաքին գործերի նախկին նախարար պարոն Արման Մելիքյանի հետ։ Արման, հիմա որ գտնվում ենք այս հրապարակում, այստեղ շատ մեծ պատմություն է տեսել այս հրապարակը։ Շատ տարբեր մարդիկ, տարբեր իրադարձություններ։ Ձեզ համար հենց այս օրով, անկախության օրով, որ այստեղ ենք գտնվում, ինչ հուշեր, ինչ ապրումներ են գալիս ձեր մտքին։ Իհարկե, մեզ համար 91 թվականի սեպտեմբեր 21-ը պաշտոնական անկախության օրն է, բայց կարծում եմ համազգային հոգևոր անկախության օրերը 88-ի փետրվարին էին։ Այն բանից հետո, երբ Արցախյան մարզային խորհուրդը դիմեց Հայաստանի և Ադրբեջանի իշխանություններին, Ադրբեջանի կազմից Արցախը Հայաստանի կազմ տեղափոխելու հարցով, Երևանում դրա մասին իմացողները ըստերության շատ քիչ կան։ Եվ թերևս այդ քչերի ջանքերով էր, որ առաջին հանրավակները կազմակերպեցին այստեղ այս հրապարակում։ Ինքս պատահաբար հայտնվեցի։ Երեկո էր արդեն, և շատ զարմացա տեսնելով այստեղ մեծ բազմություն։ Ճիշտ է, մեծը հարաբերականորեն այն օրերի խորհրդային միության համար էր այդ բազմությունը մեծ։ Երևի մոտ 300-400 հոգի մարդ էին հավաքված, աստիճանների վրա բարձրախոսներ էլ չկային։ Սա առաջին իմ տեսած հանրահավաքն էր։ Իմացա հաջորդ օրը պիտի շարունակություն ունենա։ Եվ գալով այստեղ առավոտյան տեսա, որ մարդկանց բազմությունը անգամներ ավելացել։ Դրանք իրար ճանաչող մարդիկ չէին։ Չգիտեմ հոգու որ կանչով էին հավաքվել այստեղ, բայց բոլորի մի բան էր բերել այս հրապարակ, թերևս ճշմարիտ խոսք լսելու ցանկությունը։ Եվ շատ կարևոր էր, որ կային այն մարդիկ, ովքեր այդ խոսքը ասում էին։ Ընդհանրապես Ղարաբաղյան շարժումը որոշ փուլեր է անցել, և առաջի օրերի այդ ակտիվ մարդկանց անունները չեմ ասի, թե մոռացվել են, բայց երկրորդվել են, որտեղ առաջին հանրահավաքների կազմակերպիչները, նրանց մի մասը համենայն դեպս հետագայում Ղարաբաղ կոմիտեի կազմի մեջ չմտան։ Եվ այդ առումով առաջի օրերի համար թերևս ամենապայծառ և ակնառու անձնավորությունը Իգոր Մուրադյանն էր, որն ըստ էության այդ շարժման միտքներ և ոգեշնչողը, որտեղ իրեն էին սպասում, նա էր առաջին ռետորը, թեև խոսելիս կակազում էր, բայց այն ուշադրությունն այն սերը, որ կար իր հանդեպ մարդկանց մեջ այդ օրերին, ևս հայտնություն էր բոլորի համար։ Այնուհետև իրավիճակ փոխվեց, և ես մի դրվակ կարող եմ հիշել հիմա, որ ամեն դեպքում հիշենք, որ խորհրդային միություն էր։ Դեռևս անվտանգության կոմիտեի ահը մարդկանց մեջ կար, թե Գորբաչևյան ժամանակներ էին, բայց բոլորը գիտեին, որ այդ կոմիտեն աչալուրջ հետևում է բոլոր իրադարձություններին։ Եվ գոնե այն ժամանակ այստեղ գալը որոշակի ներքին խոչընդոտներ հաղթահարելու հետ էր կապված, որոշակի վախեր հաղթահարելու հետ էր կապված, և արդեն այստեղ գտնվելը կարծես ազատության ներքին ընկճվածությունը հաղթահարելու վկայություն էր։ 21-ին թե 22-ին փետրվարի Մոսկվայի ժամանեցին կոմունիստական կուսակցության քաղբյուրոյի երկու անդամ։ Նրանք այն ժամանակվա Կենտկոմի շենքում խորհրդակցում էին Հայաստանի կոմունիստների հետ, այստեղ հավաքված ամբոխը որոշեց նրանցից պատասխան ստանալ, թե ինչպես է վերաբերվում Մոսկվան Արցախյան Արցախի ժողովրդի ցանկությանը։ Եվ հսկայական ամբոխը երևի կլիներ 300-400 հազար մարդ, շարժվեց այստեղից դեպի ներկայիս խորհրդարանի շենքը, բռնեց ողջ Բաղրամյան պողոտան, և սկսեց սպասել։ Դա պահանջ չէր, դա խնդրանք էր խորհրդային միության իշխանության, բարձրագույն իշխանության ներկայացուցիչներին դուրս գալ և ժողովրդի առջև իրենց մոտեցումները հայտնել։ Ես չեմ ուզում մանրամասնել, թե ինչ ասացին դրանք, ըստ էության ոչինչ չասող բաներ, բայց սա առաջին դեպքն էր, երբ ժողովրդի կամքը ստիպեց
պաշտոնյա։ Իրենից կտրված ղեկավար պաշտոնյային գալ մտնել իր մեջ եւ խոսել բարձրախոսով այդ մարդկանց հետ։ Նրանք այդ արիությունը ունեցան, թե իհարկե ունեին զորախումբ ոչ զինվորական համազգեստով, թիկնապահներով դուրս եկան, փոքրիչ շվարացին, որտեղ երիտե առաջի անգամ նման բանի հանդիպեցին խորհրդային միությունում, դուրս եկան, խոսեցին, հեռացան, բայց երբ նրանց խոսքը ավարտվեց, ես չեմ հիշում այդ հարթակում գտնվող տղաներից մեկը, եթե չեմ սխալվում, Սամսոն Ղազարյանն էր կամ Համբարձում Գալստյանը, երկուսից մեկը, ասացին, թող ընկեր Դեմիրճյանն էլ խոսի, այն ժամանակ պարոն խոսքը դեռ օգտագործելի չէր, թող ընկեր Դեմիրճյանն էլ խոսի, եւ կադրից դուրս Կարեն Դեմիրճյանն ասեց, Դեմիրճյանի ասելիքն ասեցին էլի. Մարդիկ, ովքեր գալիս են այս հրապարակ, ինչ խմբերից էին, ովքեր էին ուսանողություն, մարզերից, ինչպես էր հավաքվում եւ լցվում մի ամբողջ ամբող, որ այս ամբողջ տարածքը լցվում էր։ Մարդիկ, ով ինչպես կարողանում էր, հասնում էր այստեղ, Հայաստանի բոլոր ծայրամասերից, Չարենցավանից ոտքով էին եկել, դա 40-45 կիլոմետր ճանապարհ էր, որ նրանք ոտքով կտրել էին առավոտից, դուրս էին եկել, Երևան հասել այստեղ, ուսանողությունը շատ ակտիվ էր, գործարանների կոլեկտիվները, այն ժամանակ դեռ աշխատող շատ գործարաններ կար Հայաստանում, մի բան, որ այսօր մենք երազեինք գուցե, բայց այդ համախմբվածությունը այնքան ինքնաբուխ էր, այնքան չպարտադրված, որ մի շատ յուրահատուկ մթնոլորտ ձևավորեց ամբողջ Հայաստան, փոխօգնության, փոխվստահության հատուկ մի մթնոլորտ էր, որը երիտե բացառապես այդ մթնոլորտը օգնեց մեզ նաև պատերազմին հասկանալու։ Իսկ եղել են օրեր, որ անցկացրել եք օրեր ու գիշերն հենց այս հրապարակում, մի քանի օր։ Այդպես էլ է եղել, այդպես էլ է եղել։ Ինչ էր ստիպում, որ մնայիք այստեղ։ Հանգամանքները տարբեր էին։ Եվ հացադուլավորներ կային, որոնց պետք էր աջակցել, այսինքն նրանք շուրջօրյա էին գտնվում այստեղ, և դրսից եկած համակիրներ էին, որոնք վրան էին խփել այն արձանի մոտ, և այնտեղ էին գիշերում և հացադուլ էին անում, այսինքն դա նաև շատ զգացմունքային շրջան էր, երբ դեռևս քաղաքական սառնասիրտ այդ վերաբերմունքը և հաշվարկը չէր աշխատում, աշխատում էին զգացմունքները, կուզեմ ասել, որ առաջի օրերին անկախության մասին ոչ մեկ չէր խոսում, փոքրինչ սկսեց այդ մասին խոսել Պարոյի Հայրիկյանը, բայց այդ մոտեցումը ընկալելի չէր մարդկանց մեծ մասի համար, ես կարող եմ ասել, որ մենք անցանք անկախությանը տանող ճանապարհի կեսը, մնացյալ կեսը արեց նախկին խորհրդային ղեկավարությունը, որի գործողությունների արդյունքում խորհրդային միությունը տրոհվեց, այսինքն սա մաքուր պայքարով ձեռք բերված անկախություն չէր, մի քանի զուգահեռ պրոցեսների արդյունք, և մենք պետք է այդ բանը հստակ մեզ համար հասկանանք, որտեղ այդ առումը մենք դեռևս անելիք ունենք։ Ինչ եղանակային պայմաններ եք հիշում, որ այստեղ եղանակային ինչ-որ օր կա, որ շատ լավ է տպավորվել ձեզ մոտ։ Ես չեմ հիշում ամսի 22-ն է, թե 23-ը փետրվարի, արևոտ եղանակ էր, և հանկարծ շատ առատ ձյուն տեղաց, ու շատ գեղեցիկ էր, որ այդ առատ ձյունը տեղաց արևի հետ խառնված, զարմանալի տեսարան էր, իհարկե որևէ մեկը չհեռացավ այստեղից, բայց ինքնին այդ եղանակային խաղը շատ յուրօրինակ իրանք հաղորդեց ամբողջ հանրահավաքին, ոչինչ չէր կարող այստեղից մարդկանց հեռացնել, եթե կարիք կար միասին լինել։ Օպերան են վայրերից մեկն է, որ 88-90-ական այդ թվականների պայքարի հետ է ասոցացվում, ու ինչ վայրեր կան, որ ձեր հիշողության մեջ բերում են ձեզ հետ այդ տարիներին։ Հանրահավաքների առումով իհարկե դա առաջին հերթին Օպերան է, Մատենադարանը, մի քանի հանրահավաք տեղ ունեցավ Կասկադում, մի երկու տեղ էլ, բայց հիմնականը Օպերան և Մատենադարան, սրանք էին կենտրոնները, և ես հիշում եմ, երբ արդեն երկրաշարժը տեղի ունեցավ, և Ղարաբաղ կոմիտեի անդամներին ձերբակալեցին, ստեղծվեց
Qarabağ komiteyi կրկնօրինակ, այսինքն երկրորդ էշելոնի մարդիկ իրենց վրա վերցրեցին շարժումը վերածննելու խնդիրը, եւ այդ մարդիկ իրենց առաջին հանրահավաքը կազմակերպեցին հենց Մատենադա։ Քաղաքում զորքեր կային, բայց ժողովուրդը հավաքվեց այնտեղ մեծ քանակությամբ մարդիկ, եւ այդտեղից սկսվեց Արցախյան շարժման վերածնունդը։ Ինչ ելույթներ կվերհիշեք, որ այստեղ ինչեր են, որոնք տպավոր չէին ամբողջ հայաստանի համար, որ այստեղ շատ մեծ հույսեր ունեն գալով հրապարակ, գալով ազատության համար։ Չեմ ուզենա առանձնացնել որևէ մի ելույթ, որտեվ հռետորները շատ տարբեր են, եւ սովորական մարդիկ, որոնք յուղերից են եկել, եւ Ղարաբաղ կոմիտեի անդամների մեջ շատ լավ հռետորներ կային։ Այսօր կարող ենք տարբեր ձևով այդ ելույթները գնահատել, մի քիչ նաիվ գուցե, բայց իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանն էր այդ առումով փայլում, հաճախ ելույթներով հանդես էր գալիս Սուր Աշոտ Մանուչարյանը, արդեն ասացի Իգոր Մուրադյանի մասին, որը կարծես հատուկ ռետորական ձիրքով ոշտված չէր, բայց մարդիկ նրան ուշի ուշով էին լսում, հակառակային բանի, որ ռուսերեն էր խոսում։ Գուցե ոմանք շատ էլ չէին հասկանում, թե ինչ էր ասում, բայց այդ մարդը կարողացավ իր նկատմամբ մեծ վստահությունն էր շնչել, եւ այդ տեսանկյունից իսկապես նրա արած գործը, կարծում եմ, դեռևս գնահատման ենթակա է, թե այն օրերին, թե հետագայում։ Նույն Վաչե Սարուխանյանը, որը շատ յուրահատուկ ռետորական տաղանդ ուներ, թեև իմ համոզմամբ քաղաքականության հետ բացարձակ ոչ մի կապ չունեցող մարդ է, բայց նա կարողանում էր մոգական ազդեցություն ունենալ մարդկանց վրա այստեղ, եւ նրա միջազգի շարժումով մարդիկ կարող էին լռել, նստել, այսինքն նա կարողանում էր մարդկանց որոշակի կարգ ու կանոն հաղորդել, բայց քաղաքական մտածողության հետ կապ չունեցել։ Ժամանակ էր պահանջվում, որպեսզի հնարավոր լինի ընթացը 4-ից տարբերակել, հասկանալ ով է։ Այդ պրոցեսը մինչ այժմ շարունակվում է։ Շատ լավ, շնորհակալ եմ։